Ես դեմ եմ հոմոֆոբիային, որովհետև դեմ եմ մարդու հանդեպ ցանկացած ատելության դրսևորման։ Անկախ նրանից այդ ատելությունը գալիս է մարդու սեռականությամբ, պայմանավորված է մարդու սեռականությամբ, ռասայով, ազգությամբ, թե ինչով ուզում է լինի։ Ու գտնում եմ, որ հասարակությունները, որտեղ զարգանում է մարդու հանդեպ ատելությունը որևէ պատճառից ելնելով, ի վերջո հանգեցնում են բռնատիրական համակարգի և շատ ավելի մեծ կատաստրոֆաների։